Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հայկական Արցվաշենի վերադարձի հարցը շարունակում է մնալ օրակարգում։ Փաշինյանը ֆեյսբուքյան գրառում էր արել, որ Ադրբեջանի հետ սահմանազատման արդյունքում պետք է վերադարձնել Արցվաշենը եւ մյուս օկուպացված ինքնիշխան տարածքները։ Մեր գրավոր ստանձնած պարտավորություններին հավատարիմ ենք եւ ուժային որևէ սցենար բացառում ենք ուղղակի։ Սահմանազատման արդյունքում պետք է վերաարձանագրվի Ալմատի հռչակագրի հիման վրա երկրների տարածքային ամբողջականության ուրվագիծը։ Փաշինյանը նաև Ադրբեջանի տարածքների փոխանակման հարցն է առաջ քաշել հանրաքվեով։ Այն որ 1991 թվականին մեր անկախության նախորդող շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքում եղել են կոնկրետ գյուղեր, այդ գաղտնիք չի։ Ես այդ գյուղերի մի մասը Իջևանի շրջանում են եւ ես այդ գյուղերի միջով անցել գնացել եմ, ես չեմ կարող ասեմ, որ բնության մեջ այդպիսի բան չի եղել։ Եթե խոսք գնա տարածքի փոխանակման մասին, դա հստակ է, որ առանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չի անել։ Ընդ որում իրավաբանների գնահատականն է այս պահի դրությամբ։ Այսպես կոչված խաղաղության ֆոնին Ադրբեջանը շարունակում է զինվել, ավելացնել ռազմական բյուջեն։ Փաշինյանն էլ խոստացավ լրագրողներին ցույց տալ, թե վերջին տարիներին ինչ սպառազինություն եւ տեխնիկա է ձեռք բերել Հայաստանը։ Կետերից կարևորագույնը մեկը այն է, որ մեր ռազմավարությունները հիմա հիմնված են լեգիտիմության վրա։ Եվ այն ժամանակ մարդիկ մեզ թափանցիկ ասում են ամենայն հարգանքով, բայց մենք ձեզ սպառազինություն չենք կարող վաճառել, որովհետև մենք չունենք երաշխիք, որ դուք այդ սպառազինությունը չեք օգտագործի ձեր ինքնիշխան տարածքի հետ կապված կարիքներից դուրս։ Եթե որևէ մեկը ստանձնի ցուցակ ձևավորի այն լրագրողների, ովքեր պատրաստ են նաև հետագայում որևէ կոնֆիդենցիալության կանոնները պահել, ես ձեզ պատրաստ եմ տանել եւ մոտիկից ծանոթացնել եւ շների հետ, եւ կատուների հետ, եւ մնացած բոլոր հնարավոր միջոցների հետ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովը հայտարարել էր, թե 2018-ին Նիկոլ Փաշինյանը կառուցողական տրամադրվածություն է ունեցել հակամարտության կարգավորման ուղղությամբ, սակայն այդ դիրքորոշումը կտրուկ փոխվել է 2019-ին։ Փաշինյանն էլ, թե Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում Ադրբեջանի հետ բանակցություններում ինքը չի ասել որևէ բան, որը կհակասի իր հրապարակային հայտարարություններին։ Ցանկացած հայտարարություն ստուգելու համար համատեք իմ հրապարակային դիրքորոշումների հետ։ Համընկնում է, չի համընկնում, ուրեմն սխալ է։ Փաշինյանը հայտնեց նաև, որ բանակցային փաթեթը կհրապարակի տարեվերջին, իսկ ԵԱՀԿ Մինսկի խումբը դե յուրե լուծարված կլինի եւ հրապարակման արգելք այդ առումով ըստ Փաշինյանի չի լինի։ Մինչև տարեվերջ Հայաստանը հստակ առաջարկներ ու մանրամասներ կներկայացնի TRIP-ի հետ կապված 2026-ի առաջին կեսին այդ մանրամասները համաձայնեցնելուց հետո է, որ սկսվելու է շինարարությունը։ Չնայած նրան, որ Նիկոլ Փաշինյանը որոշ ժամկետներ հաշվի առնելով պլանների մասին չէր ուզում խոսել, բայց կառավարությունը ազգային ժողով հարց ու պատասխանի ընթացքում որոշ մանրամասներ է ներկայացրել։ Սա ժամկետը գալու է, էլի, համաձայնեցրիք թե չէ։ Եթե հանկարծ մի շաբաթ, երկու շաբաթ ուշանա, էլի նոր աղմուկ առնելու, բայց ես այս գլխից գիտեմ, որ պլանները միշտ մի քիչ շեղում ունենում են, բայց ընդհանուր առմամբ ընկալումը է դա։ Երկաթուղին հստակ գիտենք, որ գազամուղ էականորեն ավելի հյուսիս առնելու, հստակ գիտենք, որ էլեկտրահաղորդման գծերը էականորեն ավելի հյուսիսարելու, հստակ գիտենք, որ ճանապարհը ինչ որ մի ձևով ինտեգրված առնելու հյուսիս-հարավ, հստակ չգիտենք նավթամուղի հետ կապված ինչ կարող ենք ասել։ Վարչապետն ասում է հստակ է մի բան, նախագիծն իրականացվելու է ու այն պայմաններով, ինչը որ վավերացված է Վաշինգտոնյան փաստաթղթով, ու որի տակ ստորագրել են եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները։ Հետևաբար այդ պայմաններն ընդունելի են նաեւ Ադրբեջանի համար։ Ադրբեջանը ստորագրել է այն թղթի տակ, թե որոնք են այդ ընդունելի պայմանները, որոնք են տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն, սահմանների անխախտելիություն։ Այսինքն ես հիմա իմ ասածն է, որ Հայաստանում մասնավորապես ազգային ժողովի բացակա հատված ինչ որ ոգևորվել էր դրանից։ Գրած ստորագրած է, էլի եմ ասում, այդ բանը, այդ տարբեր կողմերից, որ
տարբեր կոնսպիրացիաներ, հա, բանը Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը կոնսպիրացիաների բանի մասին են խոսում, լսեք եկեք։ Ու նորից նախկին նախագահներին բանավեճի հրավիրելու առաջարկի մասին Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է ուժի մեջ է այդ առաջարկը։ Այսինքն իրականում այդ բանավեճի անհրաժեշտությունը եւ պահանջարկը կա եւ իրանց խոսակցությունն է եւ մենակ այդ ժամանակը ավարտվելու, երբ որ դեմ դիմաց գան, խոսեն եւ հանրությունը ի վերջո բոլոր հարցերի պատասխանները ստանա։ Էդուարդ Աղաջանյանը հետաքրքրվել է միգուցե ընտրություններին ընդառաջ պետք է մտածել այնպիսի սանկցիայի մասին, որի շնորհիվ կկարողանան ընտրական ցուցակների առաջին համարներին այսպես կոչված բերման ենթարկել բանավեճի։ Տենց մի քիչ զվարճալի հնչեց բերման ենթարկել բանավեճի, շատ անսպասելի առաջարկ է ճիշտն ասած։ Եվ պաշտոնական հայտարարություն Նիկոլ Փաշինյանից Հայաստանը երբեք չի հրաժարվելու Ռուսաստանից ցորեն ձեռք բերելուց։ Այս կերպ ըստ էության Նիկոլ Փաշինյանը հերքել է Ռուսաստանի արտաքին հետախուզության այն հայտարարությունը, որ մեր երկիրը ցորեն է ցանկանում ձեռք բերել Ուկրաինայից։ Իսկ օրեր առաջ Ղազախստանից ցորենի ներկրումը ոչ թե կառավարությունն է իրականացնել, այլ մասնավորը, շեշտել է Փաշինյանը։ Բերելա Պետք է բերեր ուրիշ դժվար ճանապարհով, բերելա ուրիշ ճանապարհով։ Ինչու՞մ է խնդրեմը։ Ուզում եմ հասկանալ։ Կառավարության ղեկավարի խոսքով այս ամենին զուգահեռ իրենք պարբերաբար դիտարկելու են այլ երկրների առաջարկները ավելի շահավետ ճանապարհներ գտնելու համար։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայությունը հայտարարել է, որ Հայաստանը քաղաքական պատճառներով փորձում է հեռանալ Մոսկվայի ազդեցությունից եւ աջակցել Կիևին Ուկրաինայից ավելի թանկ հացահատիկ գնելով։ Երևանը դա համարում է սկզբունքի հարց ընկերություն, փողը փող եւ Բրյուսելից խնդրում է փոխհատուցել ուկրաինական հացահատիկի ավելցուկային արժեքը։ Ավելի ուշ Դմիտրի Պեսկովը հավելել է եւ հայտարարել, որ ծառայությունը երբեք մեր կապարանոց հաղորդագրություններ չի տարածում։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը ընդգծել է, որ անկլավների, մասնավորապես Տիգրանաշենի վերադարձը առանց որևէ փոխզիջման անընդունելի է ռազմական տեսանկյունից եւ նշել, որ Արցվաշենը Հայաստանի տարածք է եւ պետք է վերականգնվի։ Նա հիշեցրել է, որ անկլավների հարցը եղել է նոյեմբերի 9-ի փաստաթղթի նախնական տարբերակում։ Տոնոյանը վստահ է, որ 44-օրյա պատերազմը սկսվել է ադրբեջանական կողմից եւ հերքում է պնդումները, թե հայկական կողմն է հրահրել այն։ Նրա հայտնի հայտարարությունը նոր պատերազմ, նոր տարածք եղել է հայ հանրության համար եւ միշտ ոգևորել է զինված ուժերին։ Տոնոյանը չի ցանկացել մեկնաբանել նախկին նախագահների տեսակետները եւ պատրաստ է իր գնահատականը տալ միայն քաղաքական համատեքստում, իսկ 44-օրյա պատերազմի վերաբերյալ պաշտոնական դիրքորոշում ներկայացնելուց առաջ ուզում է ծանոթանալ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի զեկույցին։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը կկրճատի հեռավորությունները, կնվազեցնի ծախսերը եւ կամրապնդի Թուրքիայի տարածաշրջանային առևտրային հզորությունը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի տրանսպորտի ենթակառուցվածքների նախարար Ուրալօղլուն։ Հայաստանի վարչապետը շատ լուրջ նախաձեռնություններ է ձեռնարկում եւ ռիսկերի գնում։ Մենք ուշադիր հետևում ենք դրան, նշել է Ուրալօղլուն։ Այսօր երջանկությամբ եմ ասում, որ առաջին անգամ բյուջեն քննարկում ենք խաղաղության պայմաններում, հայտարարել է ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը ազգային ժողովում։ Նրա խոսքով այսուհետ մեր ապագան կախված է մեզնից, մեր ստեղծարարությունից։ Խոսելով պետական պարտքից Վահե Հովհաննիսյանը նշել է, որ այն կրկնապատկվել է 1.5 տարում կարող ենք մարել, բայց պաշտպանության նախարարության ծախսը պիտի 429 միլիարդով կրճատենք։ Եթե վերադառնանք 18 թվականի ծախսի մակարդակին, ստիպված պետք է լինեինք պաշտպանության ծախսերը կրճատել 429 միլիարդ դրամով կամ շուրջ 65%-ով։ Կրթության ծախսերը 178 միլիարդ դրամով կամ 60%-ով։ Սոցիալական ծախսերը 489 միլիարդ դրամով կամ 54%-ով։ Տնտեսական զարգացման ուղղվող ծախսերը 117 միլիարդ դրամով կամ 50%-ով։ Հիմա ինքներդ որոշեք, մեր պարտքը կառավարելի է եւ արդյոք պետք է այն հենց հիմա վերադարձնել 2018 թվականի մակարդակին։ Այս տարվա հունվար-սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի 2 տրիլիոն 12 միլիարդ 814.3 միլիոն դրամ եկամուտը գոյացել է հարկերից ու տուրքերից։ Ավելացված արժեքի հարկի ծավալները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշի համեմատ աճել են 24.1%-ով եւ կազմել 652 միլիարդ 625.5 միլիոն դրամ։ Եկամտային հարկի ծավալները կազմել են 535 միլիարդ 677.8 միլիոն դրամ։ Շահութահարկի ծավալներն կազմել են 343 միլիարդ 959.3 միլիոն դրամ։
Հոկտեմբերին Հայաստան է այցելել 212,891 զբոսաշրջիկ։ Նախորդող տարի նույն ժամանակահատվածում զբոսաշրջային այցելությունների թիվը կազմել է 203,810։ 2025-ի հունվար-սեպտեմբերին դեպի Հայաստան առավել շատ զբոսաշրջային այցելություններ գրանցվել են Ռուսաստանից, Վրաստանից և Իրանից։ Այս տարվա հունվար-սեպտեմբերին բեռնափոխադրումների ծավալը կազմել է 12,263,3 տոննա։ 2024-ի համադրելի ցուցանիշի համեմատ գրանցվել է աճ 1,6%-ով։ Մասնավորապես երկաթուղային բեռնափոխադրումների ծավալը կազմել է 1207,2 տոննա, ավտոմոբիլային բեռնափոխադրումներինը 9701,3 տոննա։ Օդային և մայրուղային խողովակաշարային բեռնափոխադրումների ծավալն էլ համապատասխանաբար կազմել է 28,900 և 1325,9 տոննա։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը նախատեսում է անցնել այլընտրանքային էներգիայի աղբյուրների։ Այս փոփոխությունները կլուծեն երկու նպատակ՝ էներգիայի սպառման կրճատում և շահագործման արդյունավետության բարձրացում։ Գործարանն այժմ քննարկում է տարբեր առաջարկներ, այդ թվում համակցված էներգիայի աղբյուրներ, որոնք ներառում են ոչ միայն արևային, այլև քամու և հիդրոէլեկտրակայանների էներգիա։ Այս մասին Robust Armenia 2025 համաժողովի շրջանակում նշել է կոմբինատի կայուն զարգացման տնօրեն Արմեն Ստեփանյանը։ Իրանից ներմուծվող կաթնային սերուցքը մինչև Հայաստան մտնելը ստուգվում է ինչպես փաստաթղթային, այնպես էլ լաբորատոր փորձաքննությամբ։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն է հայտարարել։ Շեշտել են, որ եթե տվյալ կաթնային սերուցքը համապատասխանում է իրավական ակտերով սահմանված բոլոր նորմերին, ներմուծվում և իրացվում է։ Ինչ վերաբերում է իրանական սերուցքով կաթնամթերքի Ռուսաստան ներմուծման արգելանքին, ապա դա չի առնչվում իրանական սերուցքի որակին։ Իրանական կաթնամթերք Ռուսաստանում վաճառվում է, բայց հայկական կաթնամթերքը պետք է պատրաստված լինի բացառապես հայկական հումքով։ Դա է պահանջում ԵԱՏՄ օրենսդրությունը։ Ռուսաստանի ԵԱՏՄ-ի պետական ռեեստրում գրանցված ֆիրմա չլինի, չի կարող մտնել ռուսական շուկա։ Ու բարձրական ընկերություններ կան, որոնք գրանցված են։ Այդ գրանցումը մոտավորապես արժենում է 100-ից 300,000 դոլար։ Շատ բարձրական կազմակերպություններ իրաց մեջ իրաց հետաքրքիր չեն գրանցում։ Որոնցից որ հայերը առնում են, այդ սերուցքի ստացած արտադրանքը չեն կարող անել ԵԱՏՄ շուկա։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը հերթական շրջայցի ժամանակ Մալաթիա, Սեբաստիա եւ Աչափնյակ վարչական շրջաններում առևտրի եւ ծառայության, ինչպես նաեւ կոմունալ տնտեսության ոլորտներում մի շարք իրավախախտումներ է հայտնաբերել, կազմվել են համապատասխան արձանագրություններ զանցանք թույլ տված անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու համար։ Երևանի քաղաքապետարանը հրավիրում է մասնակցելու նոր տարվա տոնավաճառ 2025-26-ին դեկտեմբերի 14-ից հունվարի 14-ը Ստեփան Շամյանի անվան պուրակում։ Տոնավաճառին կարող են մասնակցել խաղալիքներ, սնունդ, խմիչքներ, սուրճ, թեյ, քաղցրավենիք ներկայացնող ընկերություններ։ Տաղավարների քանակը սահմանափակ է, հայտերն ընդունվում են մինչև նոյեմբերի 21-ը։ Բրազիլիայի Բելեմ քաղաքում բնիկ ցուցարարները մեր անտառները չեն վաճառվում գրության պաստառներով գրոհել են COP30 կլիմայական բանակցությունների անվտանգության կենտրոնը։ Նրանք թափահարել են ձախակողմյան բրազիլական երիտասարդական շարժման խունտոս անվանումով տարբերանշանով դրոշներ։ ՄԱԿ-ի անվտանգության աշխատակիցները գոռում էին պատվիրակներին անհապաղ լքել միջոցառման վայրը։ Միջադեպի հետևանքով անվտանգության երկու աշխատակիցներ թեթև վնասվածքներ են ստացել։ ՄԱԿ-ի տվյալներով Բրազիլիայի եւ ՄԱԿ-ի իշխանությունները հետաքննում են միջադեպը։ Մոսկվայում ներկայացվել է Ռուսաստանի առաջին մարդանման արհեստական բանականությամբ ռոբոտը, որը հենց շնորհանդեսի ժամանակ երկու քայլանելուց հետո ընկել է ու մասերի բաժանվել։ Հուսով եմ, որ այս սխալը կվերածվի փորձի, հայտարարել է ընկերության գլխավոր տնօրենը։ Ավստրալիան պատրաստվում է դեկտեմբերի 10-ից կիրառել սոցիալական մեդիայի երեխաների օգտագործման աշխարհում առաջին արգելքը։ TikTok-ը, Snapchat-ը, Instagram-ը, Threads-ը, Meta-ի, Facebook-ը պատրաստվում են ապա ակտիվացնել 16 տարեկանից փոքր տարիքի օգտատերերի գրանցված հաշիվները։ Սոցիալական մեդիայի ընկերությունները տարիքը գնահատելիս հենվելու են ոչ թե ծննդյան ամսաթվերի հաճախակի մուտքագրման եւ ստուգման, այլ արդեն օգտագործվող ծրագրային ապահովման վրա։ Օրինակ, տարիքը որոշվելու է հավանումների միջոցով ներգրավվածության հիման վրա, ստեղծվելու են նաև արգելափակումների բողոքարկման հնարավորություն։
Նոյեմբերի 11-ին պայթյուն է տեղի ունեցել Արմավիր քաղաքում գործող գազալցակայաններից մեկում լիցքավորելիս պայթել է գազել մագնիշի բեռնատարը, ինչի հետևանքով 2 հոգի վնասվածքներ են ստացել։ Նրանցից մեկին օպերատիվորեն ժամանած Արմավիր բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկները տեղափոխել են Արմավիր բժշկական կենտրոն։ Մյուս վիրավորին բժիշկները հետազոտել են, օգնություն են ցուցաբերել, սակայն նա հրաժարվել է հիվանդանոց մեկնել։ Օպերատիվորեն ժամանել են Փրկարար ծառայության Արմավիրի Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ մարզային փրկարարական վարչության պետի գլխավորությամբ Ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Պայթյունի հետևանքով գազաբալոնի մասը պոկվել ու մոտ 200 մետր շպրտվել է, վնասվել են BMW, Mercedes, Lada եւ բեռնատար 2 գազելներ։ Ժամանել էին նաեւ Gazprom Armenia Transgaz ընկերության, Արմավիր ԳԳՄ-ի եւ Քաղաքաշինության տեխնիկական հրդեհային անվտանգության տեսչական մարմնի Արմավիրի տարածքային բաժնի ծառայողները։ 5 տրանսպորտային միջոց է պայթյունի հետևանքով վնասվել, այդ թվում 2 բեռնատար, այս մեկը սա է, որը նույնպես վնասվել է պայթյունի հետևանքով, իսկ մյուս մեքենան սա է, պայթյունն այնքան ուժգին է եղել, որ գազաբալոնը շպրտվել է մի քանի մետր։ Նոյեմբերի 11-ին 35-ամյա Քիսը Դավ բեռնատարով աշտարակ քաղաքի Տիգրան Մեծի փողոցում հետիոտնային անցման վրա երթի է ենթարկել 79-ամյա Սարիբեկին, վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն եւ օպերատիվորեն ժամանած աշտարակ բժշկական կենտրոնի բժիշկների հերթապահ խումբը քաղաքացիների եւ պարեկների օգնությամբ տեղում անհրաժեշտ բուժօգնությունն է ցուցաբերել վիրավորին, այնուհետև տեղափոխել են Երևան Արմենիա բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները, վարորդը եղել է սթափ։ Իմ տեղեկություններով արդեն պարեկները եւ համայնքային ոստիկանները աշտարակի բաժնի ձեռք են բերել տեսախցիկի արձանագրածը, որով կարծես թե ըստ նախնական տեղեկությունների վարորդը այնքան էլ մեղավոր չի։ Եվ նոյեմբերի 11-ին Երևանում նորից մեքենայի գողություն է տեղի ունեցել։ Սիսակյան փողոցի 22 շենքի բակում կայանած Կիայի 4 անվադողերը իրենց անվահեծերով գողացել են։ Ժամանել են ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը։ Մեքենան շահագործվում է որպես տաքսի։ Տուժողին էլ պատճառվել է մոտ $1500 վնաս։ Հերթական ավտոմեքենան են թալանել, արդեն դեպքի մասին տեղյակ են ներքին գործերի նախարարության, ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում, ժամանել են համայնքային ոստիկանները, տեղեկությունն արդեն փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի, Երևան քաղաքի քննչական վարչության Աչափնակ եւ Դավիթ Հաշեն վարչական շրջանների քննչական բաժին։ Տարածաշրջանի թվային կենտրոնի է վերածվել Երևանը։ Հարավային Կովկասում առաջին անգամ անցկացվում է միջազգային Plus Forum Finovay Armenia 2025-ը։ Այստեղ են բանկերի, ֆինթեք ընկերությունների, տեխնոպարկերի եւ պետական կառույցների ներկայացուցիչներ շուրջ 30 երկրից 500-ից ավելի մասնակից։ Սա ամենախոշոր միջոցառումներից մեկն է ոչ միայն ձեր տարածաշրջանում, այլ առհասարակ հարավային Կովկասում։ Դրա ռազմավարական նպատակը Plus Forum-ի հաղորդակցական պլատֆորմի ստեղծումն է, կառուցողական երկխոսության համար կառավարության ներկայացուցիչների եւ բիզնես միավորների միջև, որոնք վստահ են, որ Հայաստանի թվային ապագայի ժամանակն արդեն եկել է։ Ֆորումը կազմակերպել է ռուսական Plus Group-ը Հայաստանի կենտրոնական բանկի եւ վճարային արկա համակարգի աջակցությամբ։ Միջազգային փորձն են բերում Հայաստան, որ Հայաստանում մասշտաբային նախագծեր մեկնարկեն։ Մենք վաղուց էինք քննարկում Հայաստանի կենտրոնական բանկի հետ ընդհանուր նախագիծ ունենալու հարցը, եւ ահա պայմանավորվեցինք այս ֆորումը հենց Հայաստանում անցկացնելու մասին։ Հայաստանը հետաքրքրված է թվայնացմամբ, իսկ թվայնացումը տնտեսության զարգացման բանալին է, եւ հենց դրա համար այս ամենը փազլի նման հավաքվում է մեկ ընդհանուր պատկերում։
Ֆորումի գլխավոր թեման թվայնացման նոր փուլն է՝ ֆինանսական, պետական եւ առևտրային ոլորտներում։ Հայաստանը այս հարցում հետ չի մնում։ Տեխնոլոգիական թվայնացման գործընթացը Հայաստանում գնում է շատ նորմալ տեմպերով, ինստիտուցիոնալ մակարդակի վրա է բարձրացված, գուցե լուծումները արագ չեն ստացվում, բայց կատարվում է համընդհանուր ճարտարապետության վերափոխում, փոխգործելիության տեսանկյունից, նույնականացման տեսանկյունից, որը շատ կարևոր է, կիբերանվտանգության ստանդարտների ներդրման տեսանկյունից։ Այս ֆորումը ոչ թե տեսություն է, այլ գործնական հարթակ, որտեղ ներկայացվում են նորարարական լուծումներ, արհեստական բանականությունից մինչև բլոքչեյն եւ էլեկտրոնային առևտուր։ Ֆորումին զուգահեռ ընթացող էքսպոյում հայաստանյան եւ արտերկրից ժամանած ընկերությունների տաղավարներում բոլոր հարցերի պատասխանները հնարավոր է գտնել։ Ես անընդհատ մասնակցում եմ պլատֆորմի միջոցառումներին, սա մշտապես շատ հետաքրքիր հարթակ է, որը մեկտեղում է ամենաառաջադեմ տեխնոլոգիաները, հարթակ, որտեղ նաև կապեր հաստատելու հնարավորություն կա, իսկ մենք այսօր նոր գործիքով ենք Հայաստան եկել, թվայինի եւ ֆիզիկականի խառնուրդով։ Մենք որոշել ենք, որ թեև զարգանում են թվային տեխնոլոգիաները, այնուամենայնիվ մարդկանց դեռ ֆիզիկական գրասենյակներ են պետք, եւ մենք շարունակում ենք զարգանալ այդ ուղղությամբ։ Իրեւ ֆորումի աշխարհագրությունը մեծ է։ Բանախոսների թվում են միջազգային վճարային համակարգերի ղեկավարներ, ՏՏ եւ վենչուրային ընկերությունների ներկայացուցիչներ Ռուսաստանից, Վրաստանից, Ղազախստանից եւ Եվրոպայից։ Քննարկումների առանցքում են կրիպտոարդյունաբերության զարգացումը, կիբերանվտանգությունը եւ արհեստական բանականության կիրառությունը պետական կառավարման մեջ։ Արհեստական բանականության գործիքները կիրառվում են բնականաբար ամենուրեք մեր ընկերությունների կողմից, մենք բոլորս կիրառում ենք ռիսկերը արհեստական բանականությունից բխող եւ կիբերանվտանգության ռիսկերը եւ բազմաթիվ այլ ռիսկեր այն կառույցներում, որոնք շատ կարևոր են, այդտեղ պետք է պահպանվեն։ Այսպիսով Ֆինովեի Արմենիան խոստանում է դառնալ ոչ միայն գաղափարների փոխանակման հարթակ, այլ նաև նոր նախագծերի մեկնարկ։ Եվ եթե թվային տնտեսությունը ապագան է, ապա այստեղ Երևանում այդ ապագան արդեն սկսել է գործել։